Շնորհակալություն։ Մենք այստեղ ինչ-որ շատ մեծ սպասումներ ենք ձևավորում և ուզում եմ պատրաստ լինենք առերեսվելու իրողությունների, որոնք կարող է և չհամապատասխանեն այդ սպասումներին։ Մենք ընդամենը բարձրագույն դատական խորհրդում երկու իրավաբան անդամի թափուր տեղերն ենք լրացնում և մեծ սպասումներ ենք գեներացնում ոչ միայն այստեղ, այլև հասարակության մոտ։ Ուզում եմ այդ իմաստով նկատի ունենանք, որ առկա երկու թափուր տեղերի լրացման արդյունքում բարձրագույն դատական խորհրդում ձևավորվելու է 5 դատավոր անդամ և 5 իրավաբան գիտնական հարաբերակցություն։ Կարևոր է նկատի ունենալ այն իրողությունը, թե ինչպես են բարձրագույն դատական խորհրդի դատավոր անդամները պաշտպանության տակ առնում այսօրվա արատավորված դատական համակարգի օդիոզ դեմքերին։ Կարևոր է նաև այն փաստը, որ այսօր արդեն անտեսանելի է իրավաբան անդամների հակազդեցությունը կամ անհամաձայնությունը նման գործընթացների կապակցությամբ։ Նույնիսկ բարձրագույն դատական խորհրդի նախագահի իմ նախորդ ելույթում հնչեցված հայտարարությունը, հայտնի հայտարարությունը նոյեմբերի 15-ի հայտարարության վերաբերյալ, մենք չենք լսել որևէ հակազդեցություն։ Եվ սա շատ խոսուն փաստ է, և մենք պիտի հասկանանք, թե ինչ է սպասվում բարձրագույն դատական խորհրդում պարոն Ջանգիրյանին և պարոն Խաչատուրյանին այնտեղ գործուղելուց հետո։ Եվ այս իրավիճակում լավագույն արդյունքը, որ հնարավոր է կարճաժամկետ կտրվածքով սպասել, դա 5-5 դեմ հարաբերակցությունն է, որի պարագայում որոշումների ընդունումն անհնարին է, իսկ օրենքով սահմանված նախապատվությունների պայմաններում որոշումները գրեթե կանխորոշված են։ Ըստ էության բարձրագույն դատական խորհուրդը ապացուցեց, որ իզորու չէ պայքարելու քաղաքական չեզոքությունը խախտած, խմբային շահեր սպասարկող և կամ կոռուպցիայով արատավորված դատավորի պաշտոն զբաղեցրածների դեմ։ Մեծ հաշվով ամբողջ իրավապահ համակարգն է անզոր ժողովրդի իշխանության երկամյա գործունեության կամ հանցավոր անգործության արդյունքում։ Եթե ուժերի այս հարաբերակցությամբ Գագիկ Ջանգիրյանին և Դավիթ Խաչատուրյանին բարձրագույն դատական խորհուրդ ուղարկելու արդյունքում ձախողում ունենանք, իսկ դա իմ վերը նշած պատճառներով շատ հավանական է, ապա ոչ միայն արդյունքն է վտանգվում, այլ մի ողջ ժողովրդի սպասումը։ Ուզում եմ հիշեցնել և հստակեցնել, որ հիասթափությունների և ձախողումների հիմնական պատճառներից մեկն այն է, որ որևէ մեկնարկած գործընթաց չի կազմակերպվել մինչև հիմա բոլոր մանրամասն դետալների հաշվառմամբ, հնարավոր ռիսկերի հաշվառմամբ և դրանց կանխարգելման միջոցների ձեռնարկմամբ։ Սա ոչ այլ ինչ է, քան պատասխանատվության բացակայություն և արհամարանք հետևանքների նկատմամբ, որին մենք ականատես ենք եղել, առերեսվել ենք բազմաթիվ անգամներ։ Ես ուզում եմ մի քանի արձանագրումներ անել դետալային, որոնք վերաբերում են այսօր դատական համակարգում ստեղծված իրավիճակին։ Մենք ըստ էության աննախադեպ իրավիճակում ենք, տարբեր գործերով հետևում եմ դատական պրոցեսներին, աղմկոտ գործերով դեպքեր ունենք, երբ և գործադիր իշխանությունը, և պաշտպանության կողմը միաժամանակ դժգոհ են դատական ակտերից, արդարադատության որակից։ Դատավարություններ են տեղի ունենում, որտեղ կարող ենք տեսնել միաժամանակ և հատուկ քնչական ծառայության, և դատախազության, և պաշտպանության կողմի ինքնաբացարկների միջնորդություններ դատավորներին և իրենց հրապարակային հայտարարությունները ոչ ուղիղ անվստահության մասին դատական իշխանության վերաբերյալ։ Սա իրապես ճգնաժամ է,
Սա դատական իշխանության խորը ճգնաժամի արտահայտություն է։ Մենք 25 տարի լսել ենք, որ անձերը չեն որոշում, այլ համակարգերը։ Ես չեմ բացառում, որ համակարգի գործնեության սկզբունքները կարևոր են, բայց դատական իշխանությունը ամենաանձնավորված իշխանությունն է։ Արդարադատությունը ամենաանձնավորված կերպով իրագործվող պետական գործառույթն է։ Մարդիկ դատարանում դատավորին են տեսնում, դատավճիռների տակ դատավորի ստորագրությունն է, ուստի դատական ողջ ընթացքը կառավարում և վերահսկում է դատավորը, նախագահողը և կոնկրետ անձի հեղինակությունն ուղղակիորեն արդարադատության հեղինակության ամենահիմնական հատվածն է։ Ուստի արդարադատության համակարգում անձերի փոփոխությունը, կարծում եմ, եւս անխուսափելի է և մենք պիտի անձնավորված մոտենանք այս խնդիրներին։ Առաջին, դա ուղղված է արդարադատության համակարգի հեղինակության բարձրացմանը, երկրորդ, դա ուղղված է հեղինակազրկված դատավորների պաշտպանությանը, մարդկանց, ովքեր որևէ հեղինակություն վայելել չեն կարող, որովհետև նախկինում կամահրաբար այլոց ճակատագրերը խեղելով կարիերա են կառուցել, նրանց մշտապես դատավարության կողմերից մեկը ակնհայտորեն հիշեցնելու է իրենց կայացրած ապօրինի դատական ակտերի մասին, դատական նիստերի ժամանակ և դա թույլ չի տալու արդարադատության զարգացմանը։ Դատավորներն ասում են, որ գործադիր իշխանության ուղիղ միջամտության բացակայության պայմաններում, երբ ըստ էության չկա դատավորին հրահանգավորող զանգը, իրենք կարող են բարձր որակի արդարադատություն իրականացնել։ Կասկած չունեմ, որ դա ճշմարտություն է, բայց սա նախկինում եղածի վերաբերյալ հենց իրենց դատավորների գնահատականն է։ Մեզ պետք է դատական համակարգ, որպեսզի այդպիսի ճնշումների ու ճգնաժամերի պայմաններում այդ համակարգը կանգնի անհատական իրավունքների և ազատությունների պաշտպանության դիրքերում, ընդդեմ հզոր գործադրի և ամենակարող օրենսդրի։ Եթե ճնշումը չկա և նրանք կարող են արդարադատություն իրականացնել, սա նման է նրան, որ մի պետություն ասի, ես ունեմ հզորագույն բանակ, որը պատերազմի ժամանակ ինձ պետ չի գալիս, բայց եթե տեսնեք խաղաղ պայմաններում ինչպիսի զորավարժություններ է անում, կապշեք։ Հայաստանը կարիք չունի միայն համակարգային ճգնաժամերի պայմաններում ֆունկցիոնալ արդարադատության համակարգի։ Դրա կարիքը միշտ կա թե ճգնաժամերի ժամանակ, թե խաղաղ պայմաններում, բայց եթե մի համակարգ, որը իր կենսունակությունը, իր հեղինակությունն ու գործունեությունը ի վիճակի չի եղել պաշտպանել ճգնաժամային պայմաններում, այլ լրջագույն փոփոխությունների կարիք ունի։ Ես չեմ ասում բարեփոխումների կարիք, որպեսի չկրկնեմ նախկինում այստեղ բերված և մեզ ձախողման հասցրած փաթեթները։ Համակարգը պետք է լքեն բոլոր օդիոս դեմքերը, որոնք ինչպես ասեցի, առանց որևէ կասկածի իրենց մասնագիտական կարիերան և նյութական բարեկեցությունը կառուցել են մեր քաղաքացիների ճակատագրերը խեղելու արդյունքում։ Բայց դրանից ոչ պակաս կարևոր է համակարգում եղած իրենց մասնագիտական և բարոյական դիրքերը, որքան հնարավոր է պաշտպանած անձանց առաջխաղացումը։ Նրանք, ովքեր անցել են այդ սահմանը, պետք է լքեն համակարգը։ Նրանք, ովքեր արդարադատության խավարի պայմաններում շատ թե քիչ կարողացել են իրենց բարոյական ամբողջականությունը պաշտպանել, դիրքերը չզիջել, խղճի դեմ չգնալ, անմիջապես պետք է առաջխաղացում ստանան, որտեղ ոչ պակաս կարևոր է վարկաբեկված ու հեղինակազրկված դատավորների մասից ազատվել, նաև ոչ պակաս կարևոր է մասնագետների առաջխաղացումը։ 2.5 տարի առաջ տարբեր ոլորտներում բարեփոխումների գնացքը տարբեր արագությամբ ընթացել է, հասնելով ինչ-որ կետի։ Արդարադատության գնացքը ոչ միայն տեղի շիշարժվել, այլև գնացել է հետ Քոչայանի ժամանակներ։ Ես համակարծիք չեմ, որ երկրում գործադիր ու օրենսդիր իշխանությունները, եթե փոխվել են, ապրիորի պետք է փոխվի նաև դատական իշխանությունը։ Ոչ, այդպես չի լինում։ Դատական իշխանությունը փոփոխելու անհրաժեշտությունը պայմանավորված չէ գործադիր և օրենսդիր իշխանությունների փոփոխությամբ։ Դա վաղուց օբյեկտիվ անհրաժեշտություն է, բայց որին ուշադրություն չի դարձվել, որտեղ դրա անհրաժեշտությունը ըստ էության բավարար չափով չի գիտակցվել։ Այսօր կա այդ անհրաժեշտությունը, և ես կարծում եմ, որ գործադիրն ու օրենսդիրը իրենց ուշադրությունը հավաքական կերպով մեկտեղել են դատական իշխանության առողջացման խնդրի վրա։
Ասածս ամենևին չի նշանակում, թե սա պետք է լինի օրենսդիրի և գործադիրի երկխոսություն։ Ոչ մի դեպքում, մանավանդ երբ օրենսդիրը և գործադիրը ղեկավարվում է, վերջացնում եմ, մեկ և նույն քաղաքական ուժի կողմից։ Սա պետք է լինի քառախոսություն։ Գործադիր իշխանության, օրենսդիր իշխանության, դատական իշխանության և հասարակության միջև խոսակցություն, որովհետև դատական իշխանությունը մեր բոլորի դատական իշխանությունն է։ Հզոր ասելով, իսկ մենք ենթադրում ենք հզոր դատական համակարգ, նկատի ունեմ արդյունավետ և բարձր հեղինակություն վայելող, այնքան արդյունավետ, որ երբևէ կոմպետենտության խնդիր չունենա, բարդ իրավական խնդիրներ լուծելիս, և այնքան հեղինակավոր, որ կարողանա միաժամանակ հակակշռել և գործադիրին, և օրենսդիրին միաժամանակ։ Շնորհակալություն։